Artyok Yerkri vra havat gıgıtni Sireli barepaş joğovurt İhayastan Artsakh yevis pyurus Aysor Hamakhmvats mer yegeghetsneri harkeri nerko Parabanumenk harutsyal phrkchin avetelov Christos Haryav Imerelots. Hokevor khandavarutyamb orthnabanumenk hrashapar harutyuna mer ter Hisus Christosi. Ov charcharvets khachvets u harutyunarav vorpisi mes azati meghki u mahvan ishkhanutyunits. Ով աստվածային անսահման սիրով իր փրկագործությամբ մարդկության համար բացեց հավիտենության ու երկնքի արքայության ճանապարհը Քրիստոս ծրեց անհուսության խավարը հարության շնորը պարգևեց մարդկանց նաև զորացրեց Երկրային այս իրականության մեջ հառնելու տարապանքներից չարի ներգործությամբ աշխարհն ալեկոծող աղետներից ու ավերածություններից Քրիստոսի խաչելությունից մինչ օրս Փարիսեցիական խարդավանքները հուդայական մատնությունները Իգատոսյան դատավարությունները արհավիրքներ են սփռում աշխարհում աղճատում առաջաստեղծ մարդու կերպարն ու էությունը այսպիսի իրողությունների հանդիման արդարև նոր ուժգնությամբ է հնչում Քրիստոսի խոսքը Երբ մարդու որդին գա արդյոք երկրի վրա հավատ կգտնի 21-րդ դարը սիրելի բարեպաշ ժողովուրդ լուսավորյալ նոր դարաշրջան պիտի լիներ գիտական ձեռքբերումներով տեխնոլոգիական մեծ նվաճումներով Մարդու կյանքի, մարդու իրավունքների ու արժանապատվության պաշտպանության միջազգային նորմերով ու օրենքներով։ Բայց որքան անմեղ մարդիկ, որքան ժողովուրդներ են պատերազմների գողգոթաներում նեղությունների ու վշտերի ենթարկվում։ Տարապանքների Խաչին գամվում անարդարության, գերիշխանության մոլոցքի, խտրականության պատճառով, պայքարում գոյաբանական սպառնալիքների դեմ։ Մենք ևս անցանք 44-օրյա պատերազմի Հայաստանի սահմանների վրա հարձակումների աղետալի իրողությունների միջով մեր հայրենիքը ներքին եւ արտաքին մտահոգիչ մարտահրավերների պայմաններում դիմակայում է անվտանգ ու խաղաղ կյանքի ապահովման ամենօրյա փորձությունների հարազատ Արցախը Տևական ժամանակ շրջափակված է եւ դիմագրավում է անասելի դժվարությունների ու զրկանքների այս անհանգստացնող
Vtangali Yerevutneri Handiman Mer Sırterum Krelov Çamokvok Vişta Mer Nahatak Gerevarvats Anhayt Koratsu Viravor Zavakneri Akanatesenk Nayev Tsavali Ayl İravichaki Թե ինչպես են ճշտամանքի ատելության դրսևորումները բաժանարար պատնեշներ դնում աշխարհասփյուր մեր ժողովրդի կյանքում խարխլում ազգային միաբանությունը ականատես ենք թե ինչպես են անտեսվում դարերով նվիրագործված ավանդույթները մեր ինքնության Հիմնասյունը հանդիսացող արժեհամակարգը խաթարվում մեր ժողովրդի ազգային հոգևոր անվտանգությունը, որը մեծապես կարևոր է մեր դեմ ծառացած լրջագույն մարտահրավերների հաղթահարման համար։ Մեր կյանքում տեղ գտած նմանօրինակ ընթացքները Հատկապես հետպատերազմյան շրջանում ավելի են ծանրացնում կրած վշտի ու կորուստների ցավը։ Եվ այսպիսի իրադրության մեջ ամենքիս համար առավել ուժգնությամբ է հնչում Քրիստոսի հարցապնդումն ու հանդիմանությունը։ Երբ մարդու որդին գա, Արդյոք երկրի վրա հավատ կգտնի, ուր է ձեր հավատը։ Հիրավի, երբ պետական և հասարակական կյանքում արդարությունը և ճշմարտությունը դադարում են լինել առանցքը ձեռնարկումների ու իրագործումների, Շարնակելու ենք առերեսվել պիղատոսականության դրսևորումների։ Փարիսեցիական խարդավանքները շարնակվելու են, քանի դեռ քինախնդրության և հիշաչարության մղումով սփռվում են զրպարտանք ու անիրավություն։ Ուդայական մատնությունները շարնակվելու են, քանի դեռ չեն դադարում ուրանալ աստծուն ու սրբությունները, արժե զրկել հայրենիքի նվիրական գաղափարը։ Մինչդեռ պետություն, հասարակություն և ընտանիք ամուր ու զորեղ են, երբ խարսխվում են աստվածադիր պատվիրանների, անանց արժեքների վրա, որոնք բարորության ուղենիշ են և առաջնորդում են երկնային զորակցությամբ արդյունավորելու ջանքերը ի խնդիր մեր ժողովրդի ապահովության, առաջընթացի ու բարգավաճման։ Սիրելիներ, հարության հավատքը հաղթանակ է փորձությունների դեմ, որին բնորոշ չէ վախի հուսահատության անկումի ոգին, աղետաբեր դատապարտելի հաշտվողականությունը։ Որքան ծանր ու աններելի թվա ներկա իրավիճակը, այնքան ավելի զորավոր ու հաստատում պետք է լինի մեր հավատը։ Հավատքը պիտի արտահայտվի յուրաքանչյուր քայլի ու արարքի մեջ, անձնական, հավաքական ու համազգային անդաստանում։ Հավատքով ու միաբանությամբ ենք հաղթահարել մեր պատմության ընթացքում բազմաթիվ արհավիրքներ, վերակերտել մեր անկախ պետականությունը,
Yevstegzagorts kyang verendjugel hayreni hogivra. Aysorel astuzo handep meruzeri handep havatkne vor piti zoratsnimes durs galu ճգնաժամային իրավիճակներից եւ կառուցելու լուսավոր ապագա արդ ազգովի վերանորոգենք մեր հավատը մեր փրկչի հրաշափառ հարության տոնախմբությամբ եւ մեր կյանքով մեր ամեն խոսքով ու գործով վկայենք մեր հավատարմությունը Քրիստոսին, վկայենք մեր նախանձախնդրությունը հանդեպ մեր Տերուն ավանդ հավատքը եւ կերտենք հարուցյալ նոր իրականություն Քրիստոսի հետ։ Այս մաղթանքով եւ Քրիստոս հարյավի մեռելոց ավետիսով եղբայրական մեր ողջույնն են քղում մեր Սուրբ Եկեղեցու նվիրապետական աթոռների գահակալներին, Արամ առաջին Մեծի Տան Կիլիկիո Կաթողիկոսին, Երուսաղեմի Հայոց Պատրիարք ամենապատիվ Տեր Նուրհան Արքեպիսկոպոս Մանուկյանին, Կոստանդնուպոլսի Հայոց Պատրիարք ամենապատիվ Տեր Սահակ Արքեպիսկոպոս Մաշալյանին, ամենայն բարյաց մաղթանքով Սուրբ Հարության հոգեպարար ավետիսն ենք բերում քույր եկեղեցիների հոգևոր պետերին, հայցելով ամենակալ Աստուծո զորակցությունը Քրիստոսապատվեր առաքելության արդյունավորման գործում։ Հայրապետական մեր սերն ու օրհնությունն են քղում մեր Սուրբ Եկեղեցու ողջ հոգևոր դասին եւ հավատավոր մեր ժողովրդին՝ ի հայրենիս եւ ի սփյուռս։ Սուրբ Հարության այս լուսաշող օրը մեր աղոթն ենք վերառաքում Աստված եւ խնդրում, որ Քրիստոսի Սուրբ Հարության կենսաշող շնորներով փոխակերպվի ու բարեզարդվի աշխարը եւ մարդկությունը երկնային զորակցությամբ հառնի տառապանքներից ու նեղություններից, հաստատի բարիք ու խաղաղություն։ Հարության զորացնող ուժն են կայցում փրկչից, հատկապես Արցախի մեր զավակների համար, որպիսի խիզախ ու անկոտրում լինեն ոգով եւ Արցախցում բնորոշ ամուր եւ անհողդող կամքով հաղթահարեն իրենց առջև ծառացած բոլոր փորձությունները։ Թող հարության փրկիչը իր շնորներն ու ողորմությունը տարածյալ պահի հայրենի մեր երկրի, Հայաստանի եւ Արցախի վրա, եւ իր Սուրբ Աչի հովանու ներքո ապահովության ու բարորության մեջ պահպանի համայն մեր ժողովրդին, իսփյուռս աշխարհի, այսօր եւ միշտ եւ հավիտյանս, ամեն։ Քրիստոս հարյավ իմերելոց, Քրիստոս հարյավ իմերելոց, Քրիստոս հարյավ իմերելոց, շնոր, սեր եւ խաղաղություն տիարն մերո Եղիցինը մեզ եւ ընդամենեսյան, այժմ եւ միշտ եւ հավիտյանս, ամեն։